Հայաստանի Հանրապետության մարզերի 17-25 թվականների զարգացման ռազմավարություններին հավանության տալու մասին արձանագրային որոշման նախագծի վերաբերյալ կառավարության որոշումը տեղյակ եք բոլորդ, քանի որ բոլոր նախարարությունները այս խնդրում շատ ակտիվ աշխատել են, տվել են իրենց առաջարկությունները, որոնք բավականին երկար ժամանակ քննարկվել են, և այսօր ներկայացվել է կառավարություն։ Մենք լուծել ենք փաստորեն երկրում մարզպետարանների համապատասխան թիմերի օգնությամբ նախնական վերապատրաստում իրականացնելու արդյունքում յուրաքանչյուր մարզի համար ձևավորել ենք ռազմավարական փաստաթուղթ, որը 17-25 թվականի համար ցույց է տալուս այն հիմնական նպատակները, տեսլականները, այն չափորոշիչները, այն ուղղությունները, որով տվյալ մարզը պետք է առաջ գնա և հասնի որոշակի արդյունքի։ Ամենակարևորը, որ բոլոր 10 մարզային ռազմավարությունները հիմնականում իրականացվել են մարզի զարգացման ծրագրերի բաժնի կամ վարչության կողմից, իհարկե օժանդակությունը Եվրոմիության համապատասխան ՈՒՄ խորհրդատուների և նախարարության։ Սա կարևոր քայլ էր, որպեսզի մարզպետարաններում ձևավորվեն թիմեր, որոնք կարողանում են արդեն այս կարգի փաստաթղթեր ձևակերպել։ Ռազմավարությունների հիմնական չափորոշիչները պայմանավորված են մինչև 25 թվականը հստակ յուրաքանչյուր տարվա արդյունքում տվյալ մարզի հնայի համապատասխան ֆիքսված արժեքին հասնելու ուղղությունը։ Երկրորդը, ուրեմն մինչև 25 թվականը մարզերում ստեղծել ոչ ֆորմալ գյուղատնտեսական 10%-ին հասնող, 14 թվականի համապատասխան թվերին հասնող ձեռնարկություններ, դա ընդհանուր հանրապետության մակարդակով մոտավորապես 50,000-ը յուրաքանչյուր մարզին ընկնում է իր բաժինը։ Եվ երրորդ ամենակարևոր հարցերից մեկը, 25 թվականի դրությամբ բոլոր մարզերում միջին մասնագիտական և բարձրագույն կրթություն ունեցողները փաստորեն պետք է երկրի բնակչության մոտավորապես 30-35%-ը կազմեն, որը շատ կարևոր է, որպեսզի այն բոլոր հիմնական ուղղությունները, որոնք ֆիքսված են, իրականանելի դառնան։ Ռազմավարությունների բոլոր, ուրեմն բոլորի կառուցվածքում կան հետևյալ 13 հիմնական ուղղությունները, որոնք վերլուծված են, որոնք ֆիքսված են, որոնք պետք է հանդիսանան հենք, որի վրա պետք է 17-25 թվականի ռազմավարությունները զարգացվեն։ Ժողովրդագրություն, քաղաքային զարգացում, տրանսպորտ կապ տեղեկատվություն, ներքին արտադրանք եկամուտներ, հանրային ենթակառուցվածք, զբաղվածություն, ռեգիոնալ տնտեսական կառուցվածք, հիմնական ոլորտներ, հետազոտություն, մարդկային կապիտալ, կրթություն և այլ և այլ։ Որոշ ուրեմն ռազմավարություններում մենք փոփոխություններ իրականացրեցինք կապված տվյալ մարզի առանձնահատկությունների հետ, դրանք հիմնականում Գեղարքունիքի և Սյունիքի մարզերն էին։ Գեղարքունիքի մարզում հիմնականում Սևանալիճը, որպես տնտեսական զարգացման, տուրիզմի հիմնական ուղղություն, լրացուցիչ բլոկով հավելվածով ներառվեց ռազմավարության մեջ, և մեկ ուրիշ կետով էլ, ուրեմն որպեսի ափամերձ տարածքում գտնվող բոլոր գյուղական համայնքները իրենց հինգամյա զարգացման ռազմավարությունում Սևանը որպես տնտեսական զարգացման ուրեմն հիմք ընդունեն, քանի որ եթե քննարկում են Գեղարքունիքի մարզի համայնքների հինգամյա ծրագրերը, այնտեղ նկատելի միայն 2 գյուղական բնակավայր, որոնք իրենց հինգամյա ծրագրերում ներառել էին փաստորեն Սևանը որպես տնտեսական զարգացման ուղղություն։ Ընդհանուր առմամբ սա փաստաթուղթ է, որի մեջ տվյալ մարզի բոլոր ուրեմն ցուցիչները կան, առողջապահության հետ կապված, կրթության հետ կապված, սոցիալական ոլորտի հետ կապված, ուժեղ և թույլ կողմերի հետ կապված, ռեսուրսների գնահատման, օգտագործման չափի և այլ պարամետրերի։ Փորձեմ ընդհանուր ձևով այսքանով ներկայացնել, պարոն վարչապետ, եթե կան հարցեր, ես սիրով յուրաքանչյուրի հետ կապված կպատասխանեմ, խնդրում եմ ընդունել և առաջնորդել այս փաստաթղթերը։ Շատ լավ, հարցեր, առարկություն, ես 2 խոսք ուզում եմ մեկնաբանել, չափազանց կարևոր փաստաթուղթ է յուրաքանչյուր մարզի ռազմավարությունը և զարգացման ծրագիրը այս ժամկետով։ Այս փաստաթուղթը պետք է դառնա աշխատանքային փաստաթուղթ ճյուղային նախարարներին, գերատեսչությունների ղեկավարներին մաքսիմալ արագ ադապտացնել ռազմավարության մեջ ներկայացված իրենց համապատասխան մասը, մարզպետների հետ համատեղ քննարկել իրենց քաղաքականությունը այդ մարզերում
ինչով է կարևոր փաստաթուղթը։ Մենք գույքագրում ենք այն իրավիճակը, որտեղ գտնվում ենք։ Մենք գույքագրում ենք թույլ կողմերը, խնդիրները եւ առավելությունները, հնարավորությունները։ Մենք հստակ ձևակերպում ենք 25 թվականին ինչին ենք ուզում հասնենք։ Փաստաթուղթը տարես տարի ադապտացվելու է, հետևելու ենք, այն ինչ որ ծրագրավորել ենք, արել ենք թե չէ, ինչու չենք արել եւ երբ որ 18 թվականի սկզբին նայելու ենք, կարծում եմ, որ այդ ծրագիրը փոխելու ենք դեպի ավելի արագ առաջընթացի, հաշվի առնելով 17 թվականի ավարտի բազիսային վիճակը։ Ուրիշ հարցեր, առարկություններ, շնորհակալություն։ Հաջորդ հարցը, կառավարության հաջորդ հարցը պայմանավորված է մարզպետարաններին յուրաքանչյուրին 1.2 միլիոն դրամ գումար հատկացնելու, որպեսզի առաջիկայում ծաղկաձորում իրականացվելով լավագույն մարզական ընտանիք հանրապետության նախագահի հովանավորությամբ իրականացվող միջոցառումը ֆինանսավորվի։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր։